20 տարի առաջ փլուզվեց կոմունիստական կայսրությունը եւ Հայաստանը անկախ պետություն կառուցելու եզակի հնարավորություն ստացավ։ Ինչ պետություն են կառուցել եւ ինչ արտաքին քաղաքականություն են վարել։ Արդյոք կարողացել է Հայաստանը իր տեղը գտնել միջազգային հարաբերությունների այս չափազանց բարդ լաբիրինթոսում։ Հայաստանի Հանրապետությունը ունեցել է 5 արտգործնախարար եւ այսօր մենք զրուցելու ենք Վարդան Օսկանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Օսկանյան, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը, համաձայնել եք գալ մեզ մոտ եւ պատասխանել մեր հարցերին։ Այս ծրագիրը պատրաստելիս մենք հարցում ենք անցկացրել Երևանի փողոցներում, պարզելու թե արտգործնախարարներից ում են հիշում հայաստանցիները, քանի որ դուք համեմատաբար նոր եք թողել ձեր պաշտոնը 18 տարի առաջ, բոլորը ձեզ հիշում են, շատերը համարում են, որ դուք Հայաստանի ամենահաջողված արտգործնախարարներից եք։ Ձեր կարծիքով, որն էր ձեր պաշտոնավարման ամենամեծ ձեռքբերումը և որն էր ամենամեծ ձախողումը։ Ես ընդհանրապես խուսափում եմ իրոք այդ տերմիններով խոսել, ձեռքբերում, ցախողում։ Ես կարող եմ ասել այնինչ արձանագրվել է իմ ժամանակաշրջանում։ Գիտեք, իմ աշխատանքը կամ մեր ժամանակաշրջանի արտաքին քաղաքականությունը 3 տարբեր հարցություններում պետք է գնահատել։ Առաջինը հենց ինքը արտաքին քաղաքականությունը, երկրորդը արտաքին տնտեսական հարաբերությունները։ Հաճախ սրա մասին չի խոսվում, բայց իմ նախարարության շրջանում նաև սա եղել է հիմնականում իմ նախաձեռնությամբ, որ այդ երկուսը զուգորդել։ Վերջ-վերջո արտաքին գործերի նախարար անընդհատ դրսում է, դնդեսյուն անվտանգությունից չի կարելի անջատել, այնպես որ արտաքին տնտեսական հարաբերությունները նույնպես եղել են իմ տեսադաշտում և իմ աշխատանքի գնահատականը նաև պետք է դրվի այդ հարցությունում։ Իսկ երրորդը սփյուռքի հետ հարաբերություններն են, որը կարևոր գործոններից մեկն է մեր ողջ հայության միասնականության առումով։ Այդ տարիներին չկար սփյուռքի նախարարություն և այդ ոլորտը ամբողջությամբ արտաքին գործերի նախարարության տակ էր։ Ես կարծում եմ, որ դրա գարիքը չկար, այսօր էլ գտնում եմ, որ չկա, անիմաս ռեսուրսների կորուստ է և արտաքին գործերի նախարարի լիազորությունների մեջ դնելը տա, կարծում եմ, որ շատ ավելի արդյունավետ է և իմ ժամանակաշրջանի կորդինացիոն, կարծում եմ, նաև դրա վկայությունն է։ Այսօր իմ ժամանակաշրջանի գնահատականը իրոք այդ 3 հարցություններում պետք է դրվի։ Ես շատ արագ ասեմ, որոնք են այն դրական դեղաշարժերը, որ արձանագրվել են։ Նախ, որ այդ շրջանի արտաքին քաղաքականությունը հստակ քաղաքապարական հենք է ունեցել, դա կոմպլեմենտարիզմ է, փոխլրացումը, Հայաստանի համար դա շատ արդյունավետ քաղաքականություն է եղել։ Առանց այդ քաղաքական հենքի, սա ոչ միայն ես իմ փորձից գիտեմ, այլ նաև քաղաքական գիտությունից, իմ գրթությունից, որ առանց քաղաքական հենքի հնարավոր չէ արդյունավետ արտաքին քաղաքականություն իրականացնել։ Համեմատության մեջ դնելով, այսօր օրինակ չկա այդ քաղաքական հենքը, դրա համար էլ պատահականության է թողնված և արդյունքները։ Երկրորդ կարևորը սկսպունքը, որին ես հետևում էի, դա հստակ քայլերի հաջորդականության հստակությունն էր։ Առանց իմանալու նպատակի հասնելու քայլերի հաջորդականությունը և դրա յուրաքանչյուրի հաջողության բարձր հավանականությունը, առաջի քայլը չէինք անում։ Այսօր ես նայում եմ, որ քայլ է արվում, դրանից հետո տեսնում են ինչպիսի իրավիճակ է ստեղծվել, հետթարց են անում, այնպես որ այդ հստակությունը նույնպես արդյունավետ արտաքին քաղաքականություն իրականացնելու գրավականներից մեկն է։ Այնպես որ այդ քաղաքապարական հենքը և այս հստակությունը հնարավորություն տվեց իրոք մեր ժամանակահատվածում կարողանալ դրական արդյունքների հասնել։ Նայ, արտաքին քաղաքականության ոլորտում, ասեմ, խաղաղությունը պահպանվել է 10 տարի Հայաստանում, Լեռնային Ղարաբաղի ուրեմն բանակցություններում։ Բայց այդ ընկել մադրիդյան սկզբունքները։ Նայեք, պատճառներին պետք չէ բացասականորեն նայել, ես անդրադառնամ դրան, խաղաղությունը պահպանվել է Լեռնային Ղարաբաղի մասով, ամրագրվել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը առանցի անգամ լինելով, և դա հենց մադրիդյան փաստաթղթում է եղել։ Նայեք, մադրիդյան փաստաթղթը ունի իր դրական և բացասական գողմերը։ ԵՀԿ-ի սկզբունքներից մեկը այն է, և նաև Ղարաբաղյան բանակցությունների սկզբունքներից, որ
ոչինչ համացանեցված չէ, մինչև ամեն ինչ համացանվի։ Մոռացել են այդ։ Այնպես որ բանաձևի մասին։ Հա, այնտեղ կան բացասական բաներ, դա մեր կողմից չի ընդունվել։ Ինձ համար այդ բոլորի մեջ դրականը այն էր, որ առաջի անգամ լինելով միջնորդները ընդունեցին, որ փաստաթղթում ամրագրեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը հանրակրվեի միջոցով։ Եթե նկատել եք, դրանից հետո բոլորը անխտիր, հատկապես միջնորդ երկրները ամենաբարձր մագարտակով, երբ խոսում են գամ խոսում էին, որտեղ վերջերս դա մի քիչ փոխվել է, Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման մասին, տարածքային ամբողջականության սկզբունք եւ ինքնորոշման սկզբունքը դնում էին նույն հարթության վրա, մի բան, որ նախկինում դա չի եղել։ Եվ ես միշտ ասել եմ, եթե մի օր միջազգային հանրությունը ճանաչի Ղարաբաղի անկախությունը կամ Հայաստանի հետ միավորումը, ակունքները դրա պետք է փնտրել մադրիդյան փաստաթուղթում։ Ես ակնկալում էի, որ նոր իշխանությունները մադրիդյան փաստաթուղթը կվերցնեն եւ դրա վրա կառուցելով նոր հարթություն կբերեն եւ կարողանան արդեն ինքնորոշման իրավունքից անցնել Լեռնային Ղարաբաղի 25 տարի ինքնորոշված լինելու փաստի ամրագրմանը։ Դա դեղի չունեցավ եւ հադարագ է։ Նայեք, հնարավոր էր, այսօր էլ է հնարավոր։ Ուղղակի քաղաքականության հստակեցումը պետք, այդ քայլերի հաջորդականությունն է պետք, քաղաքապարական հենք է պետք, հստակ մոդելություններ են պետք եւ նաեւ հրապարակայնություն է պետք։ Այնպես որ մեր շրջանի իրոք հաջողություններից բազմաթիվ են այս երկուսը, ես շատ դրական մասին խոսեմ, Արանաս Կնյա, մի ձախողում նշեմ։ Նախկին փոխարտ գործնախարարները, ում հետ մենք արդեն զրուցել ենք, նրանք որպես ձախողում ձեր պաշտոնավարման նշում են այն, որ Ղարաբաղը դուրս է եկել բանակցային այդ գործընթացից։ Ինչու՞, ինչու է դուրս եկել Ղարաբաղը։ Նայ, ասա, դրա պատասխանը շատ երկար է, ես բազմից ասել եմ, նայեք, նախ պետք է Ղարաբաղի բանակցություններում մաս լինելու հարցը պետք է ճիշտ կոնտեքստում դիտարկել եւ ճիշտ գնահատել, որ Ղարաբաղը ինչքանով է դերակատարություն ունեցել իսկապես այդ բանակցությունում։ Եղել է Մինսկի գործընթաց, որտեղ Ղարաբաղյան կողմը, այո, ներկայ է եղել, բայց Ադրբեջանը երբեք չի ընդունել։ Դրան հակատրել են միշտ Ղարաբաղում Ադրբեջան համանքի ներկայությամբ։ Նույն վերաբերմունքը նաև միջազգային հանրությունն է ունեցել։ Քարագողը է եղել։ Չէ, այո, քարագողը է եղել Ադրբեջանի դեսանգնից։ Մենք դա չենք ընդունել, բնդել ենք, որ դա երագողմ է, այդպես ներկայացրել ենք, բայց իրականությունը կոնե Ադրբեջանի, որը կարևոր է դրա ընկալումը եւ ընդունումը, այդպեսին չի եղել, նաև միջազգային հանրությանը, բայց նույնիսկ եմ ասում, դա ոչ բան չի եղել, դրական է եղել, բայց դա ընդհատվել է մեզանից անկախ Ադրբեջանի պատճառով, որովհետև երբ 96 թվականին Լիսաբոնում ԵԱԿ կակտաժովի ընթացքում դեղի ունեցավ այդ հայտնի հայտարարությունը նախագահողի, որտեղ հստակ որեն ասեց, որ Լեռնային Ղարաբաղի գարկավիճակը պետք է լինի բարձր ավտոնոմիա Ադրբեջանի կազմում, դրանից հետո հաջորդ հանդիպմանը Ադրբեջանը նոր պայմաններ թելադրեց բանակցություններին։ Ղարաբաղյան կողմը եւ Հայաստանը մերժեցին այդ պայմանները եւ դուրս եկան բանակցություններից, որտեղ Ադրբեջանը բնդում էր այդ նոր սկզբունքի վրա։ Եվ դրանից հետո Մինսկի գործընթացը գանկնեց, ուղղակի չշարունակվեց։ Դա եղել է 2007 թվականին, նախքան մեր իշխանության գալը։ Այո, բայց ես դրա համար Դերբեսյանին չեմ մեղադրում։ Նաև այդ օրին բանակցողը ես էի, այսինքն իմ վրա ես կարամ պատասխանություն վերցնեմ այնքանով, ինչքանով, որ դա 2007-ին է դեղի ունեցել, բայց մեր մեղքով չի եղել։ Դա եղել է Ադրբեջանի բնդմամբ, երբ նրանք ուղղակի բանակցությունները ցախողեցրին։ Այնպես որ այդ հարցը, գիտեք, պետք է ճիշտ կոնտեքստում դիտարկել։ Արանոս Կանյան, տեսեք, դուք արտգործնախարարի պաշտոնը ստանձնել եք 98-ին, բայց մինչ այդ էլ մասնակցել եք այդ բանակցություններին, Ղարաբաղի շուրջ ընթացող բանակցություններին։ Հայաստանի քաղաքացիներին, կարծում եմ, շատ հետաքրքրում է մի պարզ հարց։ Այն ժամանակ, երբ եւ ինչպես ծագեց այդ բանաձևը, որ տարածք բանակցությունների հիմքում տարածքները կարգավիճակի դիմաց բանաձևն է, այ ինչպես դա ծագեց, ում թելադրանքով եւ արդյոք հնարավորություն չկար դա շրջանցելու։ Այդ բանաձևը այդպեսին սա նորամուծություն է, այսին մեր ժամանակ այդպեսի չենք բնութագրում, որովհետեւ կար գործընթաց, կար փաստաթուղթ։ Այսինքն այդ երկուսը չէի կարողանում։ Չէ, այդպեսի ձևակերպում, օրինակ իմ ժամանակները չկար։ Հիմա ես դա չեմ ասում այն նպատակով, որ ասեմ, դա ված ձևակերպում է կամ լավ ձևակերպում է, ուղղակի մեր ժամանակները չկար, սա վերջերս են մտցրել շրջանառության մեջ, բայց ինքը այդ ձևակերպումը ոչինչ չասող ձևակերպում է։
Օրինակ այնտեղ հենց այդ ձևակերպան դա կարելի է բազմաթիվ տարբեր լուծումներ տեսնել։ Լավ, ուրիշ ձև ձևակերպեմ։ Ինչով էր պայմանավորված, որ ռազմական հաղթանակից հետո, հաջողություններից հետո հայկական կողմը պետք է պարտադիր ինչ-որ մի բան զիջեր տարածքների տեսքով։ Նայեք, միջազգային հանրության ընկալումը պետք է ճիշտ գնահատել։ Գիտեք, այնտեղ մենք ինքնուրույն չենք, մեր կամքը այնպես չէ, որ կարող ենք բոլորին թելադրել։ Այստեղ երկու կողմ կա, երեք կողմ կա, կա միջազգային հանրություն, կա միջազգային Մոսկվայի դիրքորոշումը։ Թելադրանքի նաև այդ օրվա միջազգային ընկալումներն էին, ընդհանուր դրամատուրգություններն էին։ Նայեք, չմոռանանք, որ 90-ականների սկզբներին երկրորդական միությունը փլուզվեց, նաև Հարավսլավիան փլուզվեց։ Դարբեր կետերում արյունահեղություն էր տեղի ունենում։ Միջազգային հանրության վերաբերմունքը ինքնորոշման իրավունքին զրոյական էր, այսինքն նրանք չէին ընդունում, նրա այդ սկզբունքի նկատմամբ հանդուրժողականություն չկար։ Իշխող տեսակետը դա միայն տարածքային ամբողջականության ամրապնդումն էր այդ երկրներին, ներառյալ նաև հենց Հարավսլավիայի մասով։ Այնպես որ այդ օրերին ընդհանուր դրամատուրգությունը դա էր և խոսում էր ընդամենը Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի կազմում բարձր ավտոնոմիա դարբերակի մասին։ 98 թվականից մեզ հաջողվեց այդ մոդեցումը ինչ-որտեղ փոխել։ Անցանք ընդհանուր պետության քաղաքարին, դրանից հետո QS տեղի ունեցավ, դրանից հետո սկսվեց Պրագյան գործընթաց, որը ավարտվեց մադրիդյան փաստաթուղթով, որտեղ ամրագրվեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Այնպես որ այս գործընթացը շատ լուրջ էվոլյուցիա է ապրել։ Այնպես չէ, որ այդ սկզբունքը առաջի օրվանից դրվել է։ Ինչն է, ինչ հարցում եք նա այդ։ Գիտեք, գարկավիճակ է դա բացատրեմ, որտեղ դա շատ խապուսիկ ձևակերպում է։ Երբ ասում են եւ վերջերս Wordic-ն ասել, որոշները դա դրական են գնահատում, որ վերջերս գարկավիճակ են ստանալու, այդպես չէ։ Դա շատ խապուսիկ է։ Պետք է դրա բովանդակության վրա աշխատել, որտեղ գարկավիճակ կարող է լինել նաև ժամանակավոր գարկավիճակ, որի մասին հաճախ խոսվում է, ասվում է, որ Ղարաբաղին դրվելու է ժամանակավոր գարկավիճակ, դարաշները վերադարձում են, իսկ վերջնական գարկավիճակը թողնվում է հաջորդ սերունդներին ապակային։ Գարկավիճակ կարող է լինել հենց Ադրբեջանի կազմում բարձր ավտոնոմիա, գարկավիճակ կարող է լինել անկախությունը, գարկավիճակ կարող է լինել նաև ընդհանուր ձևակերպում ապակային ինչ-որ ռեֆերենդումի միջոցով գարկավիճակը ստանալու։ Դարբեր ձևակերպումներ կարող լինել։ Մայրիկյան սկզբունքներում ո՞րն է։ Նայեք, փաստաթղթում հստակություն չկար, այդ օրերին էլ չկար, բայց ռեֆերենդումի իրավունքը շատ հստակ ձևակերպվել էր։ Ես դա է, որ համարում եմ դրական դեղաշարժ։ Բայց Գազանյան փաստաթղթում էլ էր այդպես։ Այո, այսինքն Գազանյան փաստաթղթը, ասեմ, բավական մոդ է Մադրիդյանին, ուղղակի հերթականությունն է փոխվել այնտեղ, բայց նահանջել որտեղ է։ Նահանջը, գիտեք ինչումն է, այսօր միջազգային հանրության մոդեցումն է, ընդհանուր ռետորիկան է, ոնց որ թե հայկական կողմի զիջողական դրամատուրգություններն են։ Ես նահանջը ավելի դրա մեջ եմ տեսնում, որովհետև մադրիդյան փաստաթուղթին ոչ ոք համաձայնություն չէր դվել։ Մենք գնում ենք բանակցությունների մեր մտքում շատ հստակ դիրքորոշում ունենալով, առանց Լեռնային Ղարաբաղի անկախության կամ ամբողջական ինքնորոշման, առանց դրա հստակեցման և 100% համոզված լինելու դրա իրականության մեջ, մենք պատրաստ չենք տարածքների մասին խոսել, անկախ դրանից թե փաստաթղթում ինչ է գրվել։ Բայց փաստաթղթում դրական գործոնը այն էր, որ այդ հանգամանքը արձանագրվել էր, այսինքն այդ իրավունքը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին դրվել էր։ Իսկ հիմա դա խալխլվել է, փոխվել է։ Մի հատ լսեք ադրբեջանական ռետորիկան, ասում են՝ տարածքները տվեք, հետո կխոսենք, իսկ հետո էլ այդ կարգավիճակը գլինի միայն ադրբեջանի կազմում կորգացել։ Հայկական կողմը դրան ընդամենը պատասխանում, որ մենք դիվանագիտական պարտություն էր, թե Հայաստանի պետության պարտություն էր։ Չորսյա պատերազմը, ես կարծում եմ, շատ բան խալխլեց մեր մոտ, սկսեցին իշխանությունները մի քիչ այլ աչքով դիդարգել այս բոլորը։ Այսինքն մենք պետությունը այս 8 տարիների ընթացքում այնքան թուլացրինք, եւ չորսյա պատերազմն էլ ցույց տվեց նաեւ մեր բանակի խոցելիությունը, եւ այդ երկուսի համատրումով իշխանությունները եկան այն եզրահանգման, որ մենք չենք կարող մի հատել չորսօրյա պատերազմ դիմագայել եւ ավելի լավ է իսկապես գնալ հարցի կարգավորմանը, եւ կարգավորման հնարավորությունը այս բայդրությամբ կոնե Ադրբեջանի դեսանգունից միան դա է, այսինքն դարաշների վերադարձ ընդհանուր լղոզված ձևակերպում գարկավիճակի հետ կապված։ Այս սա է, որ ես հետ ընդհատեմ ձևակերպում։ Իսկ բովանդակային փաստաթղթային առումով
Հետընթաց կոնե ես չեմ տեսել, որտեղ չեմ տեսել նոր փաստաթղթերը, իսկ ինչ գրվել է Մադրիդյան չեմ տեսել, որ ասեմ, չեմ կարող դրա գնահատական անել։ Ես գիտեմ Մադրիդյան, ինչ որ ես տեղյակ եմ, այո, գոյություն ունի, բայց ինչ ես տեղյակ եմ փաստաթղթային բովանդակության առումով, դա Մադրիդյանն է, որը դրական եմ գնահատում հատկապես կարգավիճակի մասով, որտեղ այնտեղ ամեն ինչ շատ հստակ գրվել է, եւ այդ իրավունքը ես կարծում եմ դիվանագիտական մեծ առավելություն է տվել մեզ այսօր եւ նաեւ կարող է դալ ապակային, եթե կարողանանք ճիշտ դիվանագիտություն վարել։ Այսպեսի մի հարց տամ, եղավ ապրիլյան այդ քարորիա պատերազմը, ինչ պետք է աներ այդ պատերազմից հետո Հայաստանի դիվանագիտությունը, որ չի արել։ Այսպեսի հարցն եմ, ինչ որ բան պետք է փոխվեր ընդհանրապես այդ բանակցային տրամաբանության մեջ։ Ես կարծում եմ, այո, ինչ այդ է փոխված պետք է լիներ, գիտեք, նայեք, դիվանագիտության մեջ հրաբրագայնությունը շատ կարևոր է, դրանով դու շատ բան ես թերատրում, եւ նաեւ զսպողական կորդոն է դառնում դա քո հակառակորդի եւ նաեւ միջնորդների համար, երբ որ դու հրաբարական ես քո դիրքորոշումներում, դիմացին արդեն ազգում է, որ չէ, անիմաստ է ինչ որ բան բարդացրել, ստիպել հայկական կողմին, որովհետեւ արդեն նրանք իրենց դիրքորոշումը այնքան այսպես հաստակ ամեն ասել, որ դժվար կլինի, եւ նաեւ միջնորդների համար դա շատ կարեւոր է, մեր մոտ դա բացակայում է, մենք ընդհանրապես գարկավիճակից չենք խոսում, շատ լողոզված ցեղագերբումներ ենք տալիս, ասում ենք դարած խաղաղության դիմաց, խոսում ենք ինչ-որ Ղարաբաղի ժողովրդի իրավունքներից, անվտանգությունից, հատկապես 4-րդ պատերազմից հետո, եթե մինչատ չենք արել, սա հնարավորություն էր փոխել մեր ռետորիկան, քաղաքականությունը հստակեցնել եւ գարկավիճակի խնդիրը շատ ավելի ուժեղ դնել։ Ադրբեջանը, միջազգային համայնությունը պետք է հասկանա, առանց Լեռնային Ղարաբաղի գարկավիճակի վերջնական որոշման հայկական կողմը պատրաստ պետք չէ լինի ոչ դալու չտալու, այլ ընդհանրապես այդ հարցը քննարկելու։ Եթե մենք չկարողացանք սա ճիշտ հարթության վրա դնել, մեզ համար սա շատ փակուային ինչ-որ դարբերակներ է առաջացնում։ Այսպես է ստացվում, դիվանագիտական լեզվից եթե թարգմանենք, ստացվում է, որ ձեր ասածը հետևյալն է, որ այդ պատերազմից հետո կամ այդ պատերազմի օրերին պետք է երուտ ունենար Հայաստանի նախագահ եւ հստակ ասել, որ սա իրողություն է փոխել, որ այսուհետ մենք գնում ենք բանակցային գործընթացին միայն այն դեպքում, եթե ճանաչվում է, ինչպես դա պետք է ձևակերպել։ Հասա դա նաև դիվանագիտական գործընթացում պետք է դնել, բանակցություններում հիմնական առանցքային խնդիր պետք է դարձնել, նայեք, միջնորդները այսօր հասկանում են, որ Ադրբեջանը ինքը հասկացել է, որ չէ, Ադրբեջանը ինքը հասկացել է, որ ինքը Ղարաբաղը գործրել է, հասկանում եք, Ադրբեջանը հիմա իր դարացներն է պետք, բայց չի կարող Ադրբեջանը փաստաթուղթ ստորագրել, որտեղ ինքը հրաժարվի Ղարաբաղից, երբ որ միջազգային համայնություն միջնորդները սա գիտեն, հա, հեշտացնում է մեր խնդիրը։ Եթե մենք կարողանանք նրանց հետ բանակցել այնպես, որ Ղարաբաղի անկախության կամ Հայաստանի հետ միավորման ճանաչումը գա միջազգային հանրությունից, որովհետև իրենք գիտեն, որ Ադրբեջանը այդ մտքի հետ հաշտվել է, Ադրբեջանը փաստի առաջ կգանկնի իր ժողովրդի առաջ, եւ Ադրբեջանի քորձը հեշտացված կլինի։ Միջնորդները դարբերակ պետք չէ տեսնեն այլ լուծման, քան Ղարաբաղի անկախության կամ Հայաստանի հետ միավորման։ Եթե իրենք կոմոդ տեսնեն ինչ որ դադամսում այլ դարբերակի, նրանք իհարկե կգնան այդ ճանապարհով, բայց եթե դու շատ հստակ ես այդ հարցում եւ բանակցային սեղանի շուրջ եւ քո հրաբարական հայտարարություններում, ես համոզված եմ, որ հնարավոր է այդ դարբերակին հասնել։ Մեր ժամանակ այդպես եղել է, գիտեք, 98-99-2000 թվականին խոսել ինքնորոշման մասին դա թաբու էր, թույլ չէին տալիս նույնիսկ արտահայտվել դրա մասին, միանգամից բացականային արձագանքում, բայց երբ որ մենք անցանք հրապարակային դիվանագիտության եւ բնդեցինք ինքնորոշման իրավունքի ամրակման վրա, հասանք դրան, եւ այսօր ես տեսնում եմ, որ իրոք հնարավոր է արդեն հասնել հաջորդ քայլը իրականացնել, այսինքն այդ փաստի ճանաչման միջազգային հանրության կողմից առնվազն, եթե ոչ Ադրբեջանի։ Պարոն Ոսկայան, վերջին հարցս Ղարաբաղի հետ կապված, հուլիսյան իրադարձությունները Երևանում, մի նկատի ունեմ սասնածրերի, ինչ որ բան փոխեց Ղարաբաղյան այս բանակցային տրամաբանությունում, եւ արդյոք Հայաստանի իշխանությունները փոխեցին իրենց դիրքորոշումը եւ նահանջեցին, եթե մտադրություն կար ինչ-որ փաստաթուղթ ստորագրել, որոշեցին այդ քայլին չգնալ, ձեր կարծիքով։
Դժվար է ասել, գիտեք, իմ դպարտյուն այն է, որ իշխանությունները որևէ դաս չքաղեցին այդ դեպքերից, այնտեղ ակնհայտ էր, որ սասնաձրերի տղաները հաշվի առնելով, որ պատերազմին մասնակցել են և նրանց համար տարածքների վերադարձի հարցը այսպես մտահոգիչ խնդիր էր, բնական էր, որ այդ առարկին գնացել էին նաև կանխելու տարածքների վերադարձի հարցը, բայց հիմա, որ ամեն ինչ սարեցվել է, թանթահացել է պրոցեսը, ոնց որ այդ բոլորը մոռացության է դրվում, եթե իշխանությունները արդեն մի բան որոշել են, ես չեմ բացառում, որ արդեն մի բան խոստացել են, անելու են այն ինչ որոշել են եւ խոստացել են. Այսինքն Պուտինի նախաձեռնությունը չի շարունակվում է։ Գիտեք, ես չեմ կարծում, որ դա ցախողվել է, պրոցես է սա, հիմա ընդհատվել է, ես չգիտեմ հայկական կողմը ինչպեսի խոստումներ է դրվել, չեմ բացառում, որ ընդհանրապես Ղարաբաղի բանակցությունների հարցը հաջորդ ընդդությունների հետ են կապել, չեմ կարող, այս բոլորը ենթարկությունների վրա են, ժամանակը ցույց կտա, բայց եթե այդպիսի բաներ է արվել, իհարկե նշանակում է, որ մենք շատ սխալ ճանապարհով ենք գնել, վտանգավոր ճանապարհով ենք գնել և դրա պատասխան հետևանքները մենք անպայման կտեսնենք եգող շապատների, ամիսների, եթե ոչ ընդդրություններից հետո։ Պարոն Ասկանյան, երբ դուք պաշտոնավարում եք, նոր եք ստանձնել արտաքին գործերի նախարարի պաշտոնը 1998-ին, Ռուսաստանում դեռ Բորիս Ելցինն էր և դեռ դեմոկրատական Ռուսաստանն էր, արդյոք այն ժամանակ ավելի հեշտ էր վարել արտաքին քաղաքականությունը ձեզ համար, Հայաստանի համար, քան երբ իշխանության եկավ Պուտինը, և ինչ փոխեց Ռուսաստանում այդ փոփոխությունը, հա, համակարգային կարելի ասել փոփոխությունը, ժողովրդավարական երկրից դեպի գրեթե տոտալիտար երկիր, ինչ որ ձևով դա փոխեց Հայաստանի արտաքին քաղաքականությունը։ Այդ մեր բարակայում չէ, բայց ես ասեմ ընդհանրապես Ռուսաստանի հետ մեր հարաբերությունների մասով հետևյալը։ Նայեք, Ռուսաստանի դերը, ազդեցությունը Հայաստանի վրա, Դարաշչյանի վրա ոչ պետք է դերագնահատել, ոչ էլ պետք է չափազանցել։ Եթե դու դերագնահատում ես, սխալվում ես, եթե չափազանցում ես նրանց դերը, նույնպես սխալվում ես։ Պետք է ճիշտ բալանսը գտնել։ Ձեր ժամանակ կար այդ բալանսը։ Ես կարծում եմ, որ մենք ճիշտ բալանսն ենք գտել։ Նայեք, Ռուսաստանի նման երկրի հարևանությամբ լինելը եւ մեր պատմական գաբերը հաշվի առնել, մեր սահմանափակումը Ռուսաստանից կախվածությունը քո վրա շատ բնական ինքնազսպվածության, ինքնա, գիտեք, ցենզուրայի, այդպես ասեմ, ինչ որ բարդատություն է դնում։ Խնդիրը հետևյալի մեջ է։ Այդ ինքնացենզուրան ինչպիսի սահմանների մեջ է արվում։ Մեր ժամանակ, եթե սահմանները այսքան էին, այսօր դժբախտաբար այդ սահմանները դարձել են այսքան։ Նորից գործ ունենք ինքնացենզուրայի հետ։ Այո, նայեք, Ռուսաստանը մեր ժամանակ, նայեք, ես կարամ իմ փորձից ասել, ասա, ես աշխատել եմ Ռուսաստանի երեք արտաքին նախարարների հետ, Պրիմակովի հետ, Իվանովի հետ և Լավրովի հետ, 10 տարվա իմ գործունեությունում չի եղել մի բան, որ ոչ թե բան բարդացրեն, նույնիսկ խնդրեն։ Գզարմանակ երևի, եթե ասեմ, որ այլ երկրների արևմտյան նախարարներ եղել է, որ զանգել են, բան են խնդրել գվեարկության այլ բաների հետ, նման բան չի եղել Ռուսաստանի կողմից, չի եղել նաև մեր նախագահի կողմից, այսինքն չի եղել, որ Ռուսաստանի նախագահը ինչ-որ բան բահանջի։ Ինչ է դա կապում, ինչ է դա պայմանավորված։ Այդ, գիտեք, ինքնացենզուրան ճիշտ ենք արել, բայց նաև այդ ինքնացենզուրան… Այսինքն տեղ չեք թողել, որ զանգեն։ Նայեք, գիտես ինչ, այնպես չէ էլի, որ ինչքան էլ հզոր պետություն լինի, հեշտ է այլ երկրի նախագահի համար, վերջերս, գիտեք, բանի բարդավորության հարց է ձագվում, պատասխանության և նաև, գիտեք, ինքնա արժանապատվության հարց է վերցնել, ինչ-որ բան խնդրել, բան պահանջելը։ Ինքնացենզուրան պետք է ճիշտ սահմանների մեջ լինի, եթե դու քո սահմաններից ավելին են անում, որ նաև Ռուսաստանը չի ակնկալում, որ դու անես, դա նշանակում է, որ դու արդեն քո շահերի դեմ ես աշխատում։ Այնպես որ այդ սահմանները այսօր այնքան են ընդլայնվել, որ նույնիսկ ես կարծում եմ Ռուսաստանը զարմացած է։ Նայեք, դուք առաջին անգամ չեք, որ քննադատում եք հենց այս պահով այսօրվա իշխանությունը։ Այդ սահմանների չափը որոշվում է մի քանի կորդոններից ելնելով։ Դե դու ոնց ես ընկալում իրավիճակը, ինչքանով ճիշտ ես գնահատում Ռուսաստանի շահերը, ինչպիսի հարաբերություններ ես ստեղծել անձնական և նաև պետությունների միջև քո գործընկերոջ հետ, ինչպիսի անձնական վերաբերմունք կա, այդ բոլորը գործոններ են, երբ որ դրանք լավ հիմքերի վրա չեն,
այդ սահմանները բնականաբար ընդլայնվում են, որտեղ դու արդեն ինքնավստահ չես զգում, ասում ես լավ, ես քայլը չանեմ հանգարտ չվերանարար Ռուսաստանը։ Նայեք, քվեարկությունները միատի դարգեք Հայաստանի։ Հաջող լինում է քվեարկում ես Հայաստանը հայտնվում է աշխարհում ամենա10-ը լավ ընկալում չունեցող երկրների շարքում, ցույցում է թե քվեարկեցինք անցանք, բայց դա արցանակրվում է եւ արեմուտքի ընկալումը Հայաստանի նկատմամբ այնքան բացասական է դառնում, որ ոչ վերջո քո շահերի դեմ է աշխատում։ Բայց այդ քվեարկությունը ես ուստայացում եմ, թե Ռուսաստանը չեր ակնկալում, որ դու այդպես քվեարկես։ Պարոն Ասկանյան, նույնը բանի մեր Եվրասիական միության կոնկրետ այդ օրերին անդամակության խնդիրը։ Մենք գնացինք այդ քայլին, հապճեպ այդ նույն օրը, երբ հայտարարեցինք, որ Եվրոմիությանը չենք ստորագրում, երբ ակնկալությունները մեր գործընկերոջից բոլորովին այլ էին, եւ ես կարող եմ բազմաթիվ այսպիսի օրինակներ տալ։ Այսինքն Մոսկվան չի պարտադրել Հայաստանի իշխանություններին միանալ Եվրասիական։ Այդ օրերին ես համոզված եմ, որ չի բարդացրել։ Դա ինքնագամ է արվել ելնելով հենց այդ իրավիճակից, մեր ընկալումներից, մեր մտահոգություններից։ Այնպես որ սա շատ կարևոր գործոն է, եթե դու այդ սահմանները ճիշտ չես գծում, հարաբերությունները ոչ թե լավացնում ես, այլ ընդհակառակը, երբ որ դու դա անում ես, քո հարկն ես կորցնում նաև քո ամենամոտ գործընկերոջը։ Քանով կարևոր է արդյոք արտգործնախարարի անձը Ղարաբաղյան բանակցություններում։ Իհարկե, ոչ մի Ղարաբաղյան բանակցություններում, ընդհանրապես արտաքին քաղաքականության հարցում։ Ընդունված է ասել, որ արտաքին քաղաքականությունը, ասեք, նախագահի Հապես, նախագահ Արորիա դրանով չի զբաղվում, այլ կոնե իմ ժամանակ այդպես էր։ Ես Քոչարյանի հետ ընդհանուր գծերն էի համացայնեցրել, մնացածը արդեն ինքնուրույն ես իրականացնում էի։ Առավել ևս, որ արտաքին քաղաքականության հետ կապված մտկերը, առաջարկությունները, բնական է, որ նաև պետք է արտաքին գործերի նախարարությունից գա, որտեղ մի ամբողջ ապարատ է աշխատում։ Իհարկե, նախագահն էլ իր մտկերը ունի, իր առաջարկությունները ունի, բայց նախագահը բազմաթիվ այլ հարցերով է նաև զբաղվում։ Այնպես որ եւ առաջարկություններ անելու առումով, եւ նույնիսկ եթե կոնկրետ նախագահի հանձնարարականն է, արտգործ նախարարի շատ բան է գահված, թե ինչպիսի արդյունավետությամբ դու այդ ծրագրերը կամ այդ դրված խնդիրները կարող ես իրականացնել։ Այնպես որ արտաքին գործերի նախարարի դերը իսկապես շատ կարևոր է եւ շատ։ Այսինքն այն բանաձևը, որ ձեր ժամանակ էր այդ սխեմայի շրջանակներում, որ դուք գործում եք, ասենք նախագահ համարվում էր ռուսամետ նախագահ, որ լավ հարաբերություններ ունի Վլադիմիր Պուտինի հետ, դուք էլ համարվում եք Արևմտյան կրթություն ստացած արտգործնախարար, ով անընդհատ հայտարարում էր կոմպլիմենտար քաղաքականության մասին։ Իդեպ նախկին մյուս արտգործնախարարները խուսափում են այդ բառն օգտագործելուց, ասում են բալանսավորած արտաքին քաղաքականություն, հավանաբար չկրկնելու այդ կոմպլիմենտար բառը։ Այդ ժամանակ ձեր ժամանակ այդ սխեման աշխատում էր, եւ դուք կարծում եք, որ դա ճիշտ էր։ Նայեք, ես այդպես ծավ սպիտակ չէի դնի, ամբողջովին Ռուսաստանի ուղություններ Քոչարյան տանում եսա, ոչ, այդպես չէ։ Գիտեք, շատ հասարակշռված մոտեցումը եւ Քոչարյանն էր տանում եւ ես էի տանում, ընդհանրական մոտեցում էր, որը դա եթե դու այդպեսի բաժանում անես, դա շատ արագ կբացահայտվի եւ դա արդյունավետ չի։ Այդ երկուսի ճիշտ համատրումն էր եւ այդ քաղաքականության իրականացումը էր, որ իրոք Հայաստանի համար շատ արդյունավետ աշխատեց այդ 10 տարիների ընթացքում։ Պարոն Ասկանյան, արդյոք չկա արհեստական ինչ-որ արհեստական չի այն ձևակերպումը, շատ տարածված կարծիքը, որ եթե մենք Ռուսաստանի հետ չունենանք այնպիսի հարաբերություններ, ինչպիսինք ունենք այսօր, եթե մենք չանդամակցենք Եվրասիական միությանը, մենք կկորցնենք Ղարաբաղը։ Գիտեք, դա թյուր կարծիք է, նախ Ռուսաստանի հետ մենք միշտ ներում են Վրաստանի օրինակը, որ կորցրել է հարավայնոսյան Եվրոպայի։ Նայեք, զարգացումների մեջ պետք չէ ընկնել։ Մենք երբեք ՆԱՏՕ-ի անդամակցության խնդիր չենք դրել, նույնիսկ Եվրոմիության անդամակցության խնդիր չենք դրել։ Այ երբ խոսում եմ ես ինքնացենզուրան, հենց սա նկատի ունեմ։ Եթե դու այդ սահմաններում եւ նեղ սահմաններում կարողանում ես այդ հասարակությունը բահել, պետք չէ մտահոգություն ունենալ, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունը կարող են վտանգվել։ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունը շատ կարեւոր են, ստրատեգիական նշանակություն ունեն եւ դա պետք է պահպանել, բայց դրան իսկական բովանդակություն պետք է տալ։ Երկու նախագահների հարաբերություններն է պետք է դրան համահունչ լինի։ Արտաքին գործերի նախարարություն պետք է դրա համահունչ լինի։ Մի ամբողջ փաթեթ պետք է լինի, որ բոլորը իրար հետ աշխատեն, եւ ցեվականություններից պետք է դուրս գալ։ Միան հայտարարելով, որ Ռուսաստանը մեր ստրատեգիական գործընկերն է, բայց դրա մեջ փոխանցագություն չդնել, հավասարը հավասարի կարողանալ քո շահերը առաջ տանել, դա չի կարող երկար կյանք ունենալ եւ չի կարող Հայաստանի շահերին զարայել։
Parnoskanyan, եթե ձեզ այսօր առաջարկեին նորից զբաղեցնել արտգործ նախարարի պաշտոնը, կհամաձայնեք? Նա, ինձ համար դա անցած փուլ է, ես իմ աշխատանքը արել եմ 10 տարի, դրանից առաջ 4 տարի արտաքին գործերի նախարարի տեղակալ եմ եղել, այսօր ինձ համար դա անցած փուլ է, բայց Հայաստանը անցած փուլ չի, ես անելիք ունեմ Հայաստանում, դրա համար էլ քաղաքական ուժ եմ ստեղծել, կուսակցություն եմ ստեղծել, մտնելու եմ ընդրական պայքարի մեջ, որտեղ ես ունեմ իմ տեսլականը, կա անցյալի փորձը, իրավիճակը ճիշտ եմ գնահատում եւ նաեւ լուծումներն եմ տեսնում։ Այնպես որ դա անցած փուլ է, մտել եմ նոր փուլ եւ արդեն ավելի բարձր հարթություն եմ գնում, որպեսզի կարողանամ այդ տեսլականը Հայաստանի համար իրականացնել։ Հավատում եք, որ Հայաստանում կարելի է ինչ-որ բան փոխել։ Ես հավատ դեր չեմ կորցրել, եթե կորցնենք, գիտեք, դա շատ վատ կլինի։ Մեր առաջ ընդրություններ են, համագարկ է փոխվել, այս իշխանությունները միանշանակ սպառել են իրենց, բոլորը գիտեն, որ պետք է գնան։ Հավատում եք, որ իշխանությունները կարող են առանց ցնցումների գնալ։ Այո, ընդրություններով պետք է գնան 25 տարի անց, ես կարծում եմ, որ մեր ժողովրդի կամքն է ազատ արդար ընդրություն ունենալ, ձևավորել իր ուզած իշխանությունը, որպեսի փոխատարձ ստաղություն լինի, պատասխանություն լինի և կարողանանք իսկապես այս մեր առաջ ծառացած ծանր խնդիրները լուծել։ Նման այնինչ, որ այսօր Հայաստանում կատարվում է, պաշտոններ փոխելով, գիտեք, առանց արժադարձան նորից նոր վարչապետը ով էլ ուզում է լինի, այնքան ժամանակ, որ ինքը համակարգը օրինական չի, կասկածներ կան ընտրությունների մասին, չի աշխատելու, բարեփախտաբար ընտրությունները սարերի հետևում չի։ Դրա համար էլ ես որոշ վերաբաումներով եմ վերաբերվելու նոր վարչապետին, իրեն հաջողություն եմ մաղթում, բայց իմ հույսը հաջորդ ընտրություններն պետք է լինի ազատ արդար ընտրություն։ Եվ այսօր բոլորի մոտ այդ դրամատությունը գա, ես վերջերս նոր սփիրկում էի, նույնը սփիրկում է, բոլորը ասում են, որ սա մեր վերջի շանսն է, մենք ինչ անելու ենք, որ Հայաստանում տեղի ունենա ազատ արդար ընտրություն, որտեղ ագնհայտ է, որ այդ բարակային քաղաքական մենաշնորը, քաղաքական մենաշնորը, գիտեք, ամեն ինչ պետք է անենք, ժողովուրդը ինքը պետք է ամբողջությամբ դիտորդ դառնա, բանջարներ դնենք իշխանությունների առաջ, մի հատ էլ, գիտեք, գեղձված ընդդություններ պետք չէ հանդուրժել։ Եթե սա լինի մեր հիմնական ուղենիշը եւ դրա շուրջ համախմբվենք, աշխատենք, ես կարծում եմ, որ հնարավոր է։ Եթե լինի այդ ազատ արդար ընդդությունը, շատ բարձ է, ագնհայտ է, որ քաղաքական մենաշնորը ջարդվելու է, ժողովուրդը ձևավորելու է այնպիսի իշխանություն, որին վստահում է, եւ այդ իշխանությունները միայն կկարողանան եւ Ղարաբաղի հարցը լուծել, եւ արտաքին հարաբերությունները արդյունավետ վարել, իսկ ամենակարևորը կարողանալ երկրի առաջ ծառացած այդ ծանր տնտեսական իրավիճակը բարելավել։ Վերջին հարցս, որ շատ կարճ պատասխան եմ ակնկալում, դուք հավատում եք, որ հաջողության կհասնեք այդ ընտրություններին 2017-ին։ Եթե ես չհավատայի, ժամանակս չէի կորցնի, կուսակցություն չէի ստեղծի, ես իսկապես հավատում եմ, մտնելու եմ պայքարի մեջ, լուրջ հավակնություններ ունեմ, որտեղ ունեմ փորձը, ունեմ ծրագիր, լավ դիմ է ձևավորվել, եւ ես համոզված եմ, որ ընտրությունների նախաշեմին մեր կուսակցությունը ես անձամբ որպես Վարդան Օսկանյան ժողովրդի համար դիտվելու եմ որպես իսկական այլընտրանք, հավակնորդ իշխանություն վերցնելու եւ կարողանալու երկրում իսկական փոփոխություններ իրականացնել։ Ես դրան հավատում եմ եւ դրա համար եմ մտել պայքարի մեջ։ Շնորհակալություն, պարոն Ասկանյան, որ պատասխանեցիք մեր հարցերին։ Շնորհակալություն։